ეს მიწაღი ჰორის დურსელა კანკი ჟაპტაცი ანცაგენაცი აშხარე ვორბეს მიქან ქუშერას აჩქოვეს დესა ანცაგენაცი აჩქოვეს დესა ანცაგენაცი Kastaveti antagnati yelinches dukyan karodogera aptaka tushki bari kwatura matkerat kora martikes arpas kesnis karoto Keznits garoto antsagenatsi antsagenatsi Artur Başyan, şnoravur. Նրա առաջիվը մենն էլ կայացավ, որպեսին անցնի ու գնա առաջ, նրա օգտին պետք է քվյարկել 06 համարին ուղարկելով հաղորդագրություն 10:05 կամ 09:10:30. Ինչ առաջացրեց քո երկած Գուսան Շահենը Լևոնի սրտում? Ժորտ, ուզում եմ դիմեմ ձեզ. Ağır vazbiçakum e kınlelim. Քվեարկության առումով? Այո. Այն ժամանակ մեզ էին հայոյում? Այո. Մենք ձեզ ենք հայելու, այս երեխեքին որևէ մեկին հանիք, մենք իրար հետ հարցում ենք. Ահա եւ կարծիք. Արթուր ջան, իրոք ես հասկանում եմ, քանի գնում երևի իմ ասածները ասացներում համոզվում եմ, որ արդեն մենք ենք ափսոսանք ապրելու, հանդիսատեսի համար շատ դժվար լինելու։ Չգիտեմ, այն ինչ որ ես հիմա լսում եմ, ընտրություն կատարել, որ ինչ որ մեկին հանել, ես կասեմ ձեռս ջարդվի։ Բրավո, չգիտեմ, մետ ինձ կատարումը ունիկալ դուր եկավ Մոնիկայի։ Մեր Արթուր Բախշյանի։ Չէ, իմ մոտ Սպուտնիկը վիա, էլ երկու կադր միշտ հետա։ Չէ, ես Արթուր ջան, ես գիտեմ, որ Արթուրն հումոր արեցին է ճանցավ։ Անցավ, անցավ, հումորասի է դասարակության մոտ անցավ։ Արթուր ջան, չգիտեմ, ինձ ահավոր շատ դուր եկավ քո կատարումը, մոտեցում,
գիտես ինչ, որ կա ասում արանքում կա փոքր պաուզա, այս այդ պաուզան զգացի, նույնիսկ դա երևաց ավետի վրա, որտեղ ավետ տեսակը չէր կարա տես դանդաղ, ինքը եկավ ես վերջում տեղավորվես քո երկի մեջ. Ոչ թե շպրտեցի եկա, ասի թե ապրես պրծեր, հա։ Bravo ավետ։ Bravo։ Ասում եմ ավետ։ Դե Սպուտնիկովի արմով արմանյակային հեռարձակում ուժ է հասնում։ Շնորհակալություն Լևոն ջան, շնորհակալություն ալմոլորակայինս։ Նույն է երկրագնդի վրա բնակվող երգչուհի։ Լևոն ասում է, ես իմ ասելիքը մոռանում եմ։ Ենքա խուճու ճախոսում։ Մի զարկիր, մի զարկիր համովին։ Իսկապես, ինչ ինչ որ ասես ճիշտ է։ Ճիշտ ասես։ Բայց դու փախած ես խոսում, բայց ճիշտ։ Հա, ճիշտ է։ Ուրեմն, իսկապես ճիշտ էր ասում, մինչև հիմա ինչ որ կատարվում է այստեղ, շատ դժվար է լինելու, որովհետև նորմալ գալիս երկում գնում են մարդիկ, ոչինչ չես կարողանում ասել, բացի լավից։ Եվ իհարկե Արտուրն էլ շատ-շատ լավ երգեց։ Ես միշտ համեմատականներ եմ, դարմես ես մեղրի նման էր իրա ձայնը։ Ես էլ մեղր էր։ Կատ ունեցել ենք, դուդուկ ունեցել ենք, միսկա մեղրներ վրայից։ Չես լարվում, ոչինչ չկաս, ես հանգիստ։ Դա էլ է կարևոր երկեցողության մեջ, այո, որ չլարվի հանդիսատեսը, այնպես երկես։ Բարկուտ չէր պաստորը, մեղրածոր էր մեր Արտուրը։ Բնավ չէ, իսկապես շատ շատ լավ էր և միայն ծափահարություն։ Թուլացած կան մի Արտուրը, լավ բաներ են հնչում։ Լսենք հարգարժան մեծապատիվ Արսենին Գրիգորյան։ Ես վայելեցի, ոնց որ բոլորը, այդպես էլ ես վայելեցի Արտուրի ազատ կատարումը, իսկապես ազատ էր իր կատարման մեջ և շատ կարևոր մի բան կար, որը որ ինձ շատ է դուր գալիս, ինքը խոսում էր, ինքը ասելիք էր հաղորդում մեզ և շատ պարզ էր իր հնչյունները, խոսքի, որը շատ կարևոր է երկի մեջ, որովհետև գիտենք, որ ընդհանրապես երկարվեստում խոսքն է իշխանը, իսկ այստեղ սևակի խոսքերը Շահենը հրաշալի երաշտական լուծումներ է տվել, իսկ Արտուրը շատ գեղեցիկ կատարեց, շատ հանգիստ, ինչպես Նունեն ասեց, շատ հանգիստ լսեցինք և վայելեցինք, բրավո։ Շնորհակալություն, որ չլարեցիր մեզ, շնորհակալություն, որ մեղր ծորած 06 համարի ներքո Արտուր Բախշյան, քյարկեք, որ անցնի։